Երեխաներ, ուլիկը փոքրիկ կերի պոզիկն է, փոքրիկ պոզիկն է, որ պոզիկներով ինքը ցանկացածի ոտ կենդանիներից պաշտպանվում է։ Իր պոզերով խփում է։ Այ ուլիկը գնում է սար արածում եւ իրա ձագուկի համար կաթիկ է պատրաստում, որ բերի կերցնի։ Որ տեսնենք ինչի մասին է ուլիկը։ Մի այծ է լինում։ Այծը ուլիկի մայրիկն է, երեխեք ջան։ Ունենում է մի գեղեցիկ ուլ։ Ուլին ամեն օր թողնում է տանը, ինքը գնում է արածելու։ Արածում էր իրիկունը, կուրծքը լիք տուն էր գալիս։ Ուլիկը իրա մայրիկին կրծքով է կերակրում, իր կաթիկով։ Տուն էր գալիս, դուռը զարկում ու մկկում էր, կանչում. «Սևուկ ուլիկ, սիրուն բալիկ, մամ եմ եկել սարե սար, կաթն եմ արել ձեզ համար, դռնակը բաց ներս գալիս, անուշ, անուշ կաթ տամ քեզ»։ Ուլիկը, ուլիկը երեխաներ իրա ձագն է։ Ուլիկը իսկույն վեր էր թռչում, դուռը բաց էր անում, մայրը կաթիկ է տալիս նրան ու ինքը կրկին գնում էր կանաչների մեջ արածել, որ իրեն կաթիկ լիներ։ Այս բոլորը թաքուն տեսնում է գայլը։ Երեխեք, պատկերացնում ես, Տիգրան, գայլը թաքնվել էր դռան հետև եւ հետևում է, թե մայրիկը ինչպես է գալիս իր ձագին կաթ տալիս։ Այս բոլորը թաքուն տեսնում է գայլը։ Մի իրիկուն այծից առաջ գալիս է, դուռը զարկում ու իր համար կոշտ ձայնով կանչում. «Դուք ուլիկ, սիրուն բալիկ, մամ եմ եկել սարե սար, կաթն եմ արել քեզ համար», լգորի աչքերը, «դռնակը բաց ներս գամ ես, անուշ, անուշ կաթ տամ քեզ, սևուկ ուլիկ, սիրուն բալիկ»։ Ուլիկը լսում է, լսում ու պատասխանում է. «Էդ ո՞վ ես դու»։ Տեսնում ես ինչ խելացի ա, որովհետև ինքը իր մայրիկին շատ է լսում։ «Էս ո՞վ ես դու։ Չեմ ճանաչում, իմ մայրը էդպես չի կանչում, նա քաղցր ու բարակ ձայն ունի, քո ձայնը կոշտ է ու կոպիտ»։ Տեսնում եք, գայլը ինչքան կոպիտ է խոսում, որ իր ձագուկը իր մամայի ձայնը ճանաչում է։ «Դուռը բաց չեմ անի, գնա, չեմ ուզում քեզ»։ Ու գայլը հեռանում գնում է։ Լավ է անում, չէ՞, երեխեք ջան։ Լավ է անում, որ վախեցնում է, եւ գայլը հեռանում գնում է։ Գալիս է մայրը, դուռը ծեծում։ Իր քաղցր ձայնով մայրիկ ինչպես է ասում. «Սևուկ ուլիկ, սիրուն բալիկ, կաթ եմ արել քեզ համար, դռնակը բաց ներս գամ ես, անում»։ Տես, մայրիկ, ինչ եղավ։ Մի քիչ առաջ մինը եկավ, դուռը զարկեց ու կանչում է. «Սևուկ ուլիկ, սիրուն բալիկ»։ Ասում էր՝ դուռը բաց արա, էնպես հաստ ձայն ուներ, էնպես վախեցա, էնպես վախեցա, դուռը բաց չարի, ասի՝ չեմ ուզում, գնա։ Լավ է արել, երեխեք, որ դուռը, ապրեք, լավ է արել, որ դուռը բաց չի արել, չէ՞ որ գայլը նրան կուտեր։ Պա, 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 Սևուկ ջան, ինչ լավ ա եղել, որ բաց չես արել, ասաց վախեցած մայրը։ Էդ գայլն է եղել, եկել է, որ քեզ ուտի, մյուս անգամ էլ որ գա, բաց չանես, ասա գնա, թե չէ իմ մայրը քեզ կսպանի իր սուր պոզերով։ Այ ինքը այնքան սուր պոզիկներ ուներ, երեխաներ, որ գայլը գար, հարձակվեր իր ձագուկի վրա, մաման իր պոզերով ո՞ւմ կսպաներ։ Գայլին։ Դա կշփոթում եմ ձեզ, դուք արագ ասում եք ձեր անունը։ Իմ անունը Տաթևիկ է, ես ընկեր Տաթևիկն եմ։ Հիմա դու ասա քո անունը։ Ասա քո անունը։ Շփոթի։ Ապրես դու, հիմա քո անունն ասա։ Ապրես դու։ Ասա քո անունը։ Հայկո, շփոթի, ապրես դու, Հայկ։ Գնացինք, հաջորդ։ Սարա, ուրմա, ապրի մարդիկը, հաջորդը, տեսեք։ Ասա քո անունը։ Սոֆի, շփոթի։ Ջան, հայ, երթով գալիս է։ Համովս։ Հիմա Դե շպրտի գնդակը ինձ։